Վրաստանի ներքին գործերի նախարար Սուլխան Թամազաշվիլին ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյանի ուղեկցությամբ այցելել է ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոնի և պարեկային ծառայության վարչական համալիր։ Այցի շրջանակում Սուլխան Թամազաշվիլին շրջել է համալիրի տարածքում, ծանոթացել օպերատիվ կառավարման կենտրոնի, պարեկային ծառայության վարչակազմի շենքային պայմաններին, ինչպես նաև ենթակա ստորաբաժանումների գործունեությանը։ Օպերատիվ կառավարման կենտրոնում Վրաստանի ներքին գործերի նախարարին ներկայացվել է եվրոպական ստանդարտներով գործարկված 112 զանգերի կառավարման կենտրոնը, որը մեկ միասնական հարթակում է միավորել փրկարար ծառայության և ոստիկանության զանգերի սպասարկումը։ Վրաստանի ներքին գործերի նախարարության պատվիրակությանը ներկայացվել են նաև քաղաքացիների ընդունելության, վարչական վարույթների իրականացման և բողոքների քննության բաժինների աշխատանքային գործառույթները։ Սուլխան Թամազաշվիլին եղել է համալիրի զինանոցում, հրաձգարանում և մարզասրահում, որտեղ ծանոթացել է պարեկային ծառայողների ֆիզիկական և մարտական պատրաստվածության համար ստեղծված պայմաններին։ Նրան ներկայացվել են նաև Երևանի գնդի ծառայողական էլեկտրոմոբիլների տեխնիկական հագեցվածությունն ու հնարավորությունները։